Արդյոք այդ հարաբերությունները, ընկերական հարաբերությունները նշանակում են այսպիսի հարաբերություններ եւ խնդրում եմ յուրաքանչյուր ասածի համար, այսինքն այդ եւ ԵԱՏՄ կարգավիճակի եւ մնացած խնդիրների հետ կապված Հայաստանի դիրքորոշումը ինչպիսին է։ Սա առաջի հարցը եւ երկրորդ հարցը հետեւյալն է. դուք մշտապես այս ընթացքում խոսում եք ադրբեջանցիների վերադարձի հարցի ձեր օրակարգում չլինելու մասին։ Իմ հարցը հետեւյալն է, ես չեմ հարցնում ձեզ ընդհանրապես օրակարգում եղել է հայ-ադրբեջանական քննարկման, չի եղել։ Ձեր դիրքորոշումը ինչպիսին է։ Ես իմ Ձեր դիրքորոշումը ինչպիսին է։ Արդյոք ընդհանրապես Հայաստանը չի քննարկելու ադրբեջանցիների վերադարձի հարցը։ Դա երբևէ ոչ թե օրակարգում չի լինել, այլ ձեզ համար անընդունելի է։ Եվ վերջում մի դիտարկում, օրերս Վրաստանի վարչապետը հայտարարել է, որ Եվրամիությանը չի հաջողվի պառակտում մտցնել Վրաստանի եւ Հայաստանի հարաբերություններում։ Մի փոքր կբացեք, ինչի մասին է խոսքը, ինչ պառակտման մասին է խոսքը։ Նախ վարդի եւ այդ սահմանափակումները միշտ էլ եղել են, որովհետեւ ցանկացած ապրանք, որ ֆիտոսանիտարական ստանդարտին չի համապատասխանում, այդ սահմանափակումները միշտ գոյություն են ունեցել եւ միշտ գոյություն են ունենալու։ Եվ նման իրավիճակներ վերջին 8 տարում տասնյակ անգամներ են եղել, տասնյակ։ Ընդ որում ոչ միայն ֆիտոսանիտարական։ Ուրիշ խնդիրներ էլ են եղել կապված այլ ապրանքների հետ, եւ մենք ԵԱՏՄ նիստերում անընդհատ այդ հարցերը քննարկում ենք, թե ինչքանով են որոշ ապրանքներ, որոնք ներկրվում են, այսինքն արտահանվում, ներկրվում են որպես ԵԱՏՄ ապրանք, ինչքանով են ԵԱՏՄ ապրանք, որովհետեւ ԵԱՏՄ տրամաբանությունն է նա, որ ԵԱՏՄ ներսում արտադրված ապրանքները պետք է ազատ տեղաշարժվեն, եւ ժամանակ առ ժամանակ այդ հարցը մենք քննարկում ենք ԵԱՏՄ բարձրագույն տնտեսական խորհրդում եւ ԵԱՏՄ միջկառավարական խորհրդի նիստում։ Ես երկու ձև միակ ղեկավարն եմ, որ երկու ձևաչափում էլ մասնակցում եմ։ Այսինքն այդ նման հարցեր անընդհատ են կրկնվում բոլոր երկրների հետ կապված։ Եվ հետևաբար, այսինքն հարց է ծագում, այսքան վարդ է ներմուծվում Ռուսաստան, ինչքանով է իրոք այդ վարդերը արտադրվում Հայաստանում։ Հիմա պատվիրակություն է եկել, եւ դա էլ եմ ասում, մենակ Հայաստանի համար չէ, այդպիսի տասնյակ պատվիրակություններ գնում են տարբեր երկրներ, որովհետեւ երկրները հարցեր են բարձրացնում։ Եվ սա հերթական աշխատանքային իրավիճակն է։ Ինչ վերաբերվում է ԵԱՏՄ-ում կարգավիճակին, ԵԱՏՄ-ում կարգավիճակի հարցը ԵԱՏՄ-ին կարգավորումներով կարող է քննարկել մենակ Հայաստանը, այսինքն անդամ երկիրը, որ կարող է որոշել դուրս գալ, ուրիշ պրոցեդուրա չկա։ Բայց դենց ցանկացած հարց կարող են քննարկել եւ ենթադրում եմ մեր գործընկերների մոտ կարող են հարցեր ծագել, եւ մենք բոլոր հարցերին համբերատար կպատասխանենք։ Ընկերական մասով, ինչպես ասում են, дружба дружбой, служба службой, այսինքն ինչ կապ ունի ընկերական հարաբերությունները այս աշխատանքային հարցերի հետ, այսինքն եթե հարաբերությունները ընկերական են, այդ նշանակում է ոչ ԵԱՏՄ ապրանքը պիտի ԵԱՏՄ ապրանքի տակ կամ այդ նշանակում է ստանդարտին չհամապատասխանող ապրանքները պիտի ասենք դե քանի որ ընկերական հարաբերություններ են, եկեք բոլոր կարգավորումներից դուրս գանք։ Գազի թանկացման մասին նման բան չի կարող լինել, որովհետև մենք պայմանագիր ունենք։ Այսինքն մենք պայմանագիր ունենք, որը գործում է, եւ այդ պայմանագիրը փոխշահավետ է։ Եվ այդ պայմանագրի այնտեղ պայմաններ կան, մենք իրականում գազի գնի հետ կապված մենք հստակ ռազմավարական պայմանավորվածությունների ենք եկել, եւ այդ պայմանավորվածությունները պետք է պահվեն։